Հարի լույս սիրելիներ, այսօր գիրագի 6 ապրիլը մեր եկեղեց ոդոնացույցին համացայն մեծ պահոչ շրջանի 6-րդ գիրագին է, որ կալստյան գիրագի է։ Այժմ դերունական աղոտքով գսկսինք Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի ասկային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրակնորյագրոնական ծրագիրը։ Ընտրենք Մոնտեբելլոյի Սուրբ Խաչմայր տաճարի հոգևոր հովիվներեն արժանապատիվ դերաշոտ քահանա Քամբուրյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը։ Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Այնադեն պիտի տեսնեն մարդու որդին, որ գուքա ամբերուն վրա բազմած զորութիամբ եւ մեծ պարգով։ Սիրելի հավատացյալներ, երեք հայաստանյայց արաքելական եկեղեցին դոնախմբեց Գրիգոր Լուսավորչի մուտնի վիրաբի դոնը։ Այսօր մեծ պահոց 6-րդ գիրագին է, որ կոչված է Կալստյան գիրագի։ Շաբաթ մի ետք ձագազարդի դոնին Հիսուս Իսրայելի մեծ թագավորը խոնար ավանագի վրա նստած ոսանաներով մուտ կգործե Երուսաղեմ, որ մեծ շաբաթ մի ետք հրաշապարաբես հարություն արած գհայտնվի իր աշակերտներուն եւ ավադացիալներուն, որոնք իր անունը կգանչեն։ Ասվազորդին գուքա եւ գպնագի ամեն անոնց մեջ, որոնք սրբությամբ եւ հավատքով, աղոտքով եւ ողորմածությամբ իր Քրիստոսին կսպասեն։ Մատթեոս ավետարանի 24-րդ գլխում 23-րդ համարը գսե, որովհետեւ մարդու որդին պիտի գա գայզագի մնման։ Քրիստոս, ինչպես նաև ավետարանները եւ արեկելական թուղթերը գվգայեն, թե ասվազորդին անպայման օրմը պիտի վերադառնա, թադելու համար ողջ ջերմն ու նչեցյալները։ Հիսուս իր երկրավոր երկրորդ Քրիստոսին ակնարկելով օրինակ մտալով մեզի գսե. Նայեցեք դզենին, երբ տեսնեք, որ անոր ջուղերը կգագուղնան եւ դերև գարցագեն, գիտեք, թե ամառը մոտ է։ Նույնպես հալ, երբ բոլոր ըսազներս կգադարվին, գիտեք, թե մարդու որդին Քրիստոսը մոտ է։ Երանի անձարային, որուն դեր եկած ժամուն զինք պատրաստ եւ արթուն կգտնե։ Քրիստոսի խոսքերը հավիտենական ճշմարտություններ են, անըսավ, նույնիսկ երկինքն ու երկիրը անհետանան, խոսքերս պիտի չանհետանան։ Աստծո թագավորությունը նոր չէ, որ պիտի գա սիրելիներ, այն եկած է միածին որդին աշխարհ գալով։ Հիսուս իր մարտեղության օրեն ի վեր եկած է զինք ընդունողներուն հոգիներուն մեջ։
աստվազորդին աշխարհքալով հավատացյալի ընդգրկության ճանապարհը ցույց կտա, գլուսավորե մարդոց հոգևոր աչքերը, որպեսզի իրեն երտան, իրեն մոդենան, որ իր լույսով լուսավորվին։ Անգուքա մեզի, եթե պատրաստ լինենք զինք ընդունելու մեր մեջ, այս երկրի վրա սիրելիներ, մեր ապրած այս աշխարհի կյանքը, սպաումները մեզ կգրավեն հաճախ, կխապեն և գորուստի կմատնեն, որպես հավատացյալներ պետք է որ անդրադառնանք մեր սխալ վիճակին և դառնանք Քրիստոսի հավատքին։ Վերջին Թատաստանի օրը դերը պիտի քա փայլագի մը առաքությամբ, հանգարձակի քողի մը պես, որուն համար պետք է մտածենք և պատրաստվենք։ Անոր կալուստին միշտ պատրաստ և արդում պետք է լա հավատացյալը, ոչ ոք գիտե օրը կամ ժամը Քրիստոսի կալստյան։ Հիսուս իր վերստին կալուստի մասին հետևյալը կպատվիրե մեզի. «Ըսկուշ եղեք, չլավոր ովևէ մեկը ձեզի խապե, որովհետև շատեր պիտի քան իմ անունովս և ասեն, ես եմ Քրիստոսը, և մոլորեցնեն ձեզ մեր շատերը»։ Մարդ իր անարժան և մեղավոր գործերով կհեռանա աստուծմէ, մեղանչելով գորուստի կմատնվի, մահվան կթադաբարդվի։ Աս աշխարհի նյութը, հարստությունը, փառքը, բոլորը հոս պիտի մնան, հավիտենական կյանք ունենալ կնշանակէ անոր հետևիլ, իր կյանքը կատարել, իր կյանքը ապրիլ։ Սիրելիներ, չնմանինք այդ մեծահարուստին, որ հանգարձակի եկավ, երբ գիշերով կանչվեցավ, յետին ցկելով փառքը, հարստությունը և գալվածները, որպեսզի թունալ անակնկալի առջև չգտնվիս, եկուր թարցիր իրեն։ Մեծ պահոց այս վերջին շրջանի օրերը, սիրելիներ, մեզ զգուշացնեն, մեզ գարտնցնեն, որպեսզի Քրիստոսի դառնանք, անոր հետևինք և իր ճամփան քալենք, գիտնալով, որ օրմը չէ օրմը մեզ մեր յուրաքանչյուրես հաշիվ պիտի պահանջվի։ Այս օրերուն Քրիստոսի և մեր եկեղեցվո պատկանն է մեզի, որ մենք աղոտկով, բարեպաշտությամբ, աբաշխարությամբ և փարի գործերով ամեն օր պատրաստ լինենք և հույսով սպասենք իր կալուստին։ Արդյոք որքանով պատրաստ ենք ընդառաջելու այդ կանչին, պատասխան տալու, հաշիվ ներկայացնելու արդար թագավորին։ Այս նյութերեն աշխարհեն ինչ կրնաս Դանիել քեզի հետ, Աստծո պահանջածը քեզ մե միայն ու միայն քու բարի հոգիդ է ու անոր հանդեպ կունեցած սերդ։ Վստահ եղիր, որ եղբորդ քու նմանիդ հանդեպ ունեցած սերդ, բարեգործությունդ, ընկերասիրությունդ քեզի հետ պիտի մեկնին այս աշխարհեն։ Հետևաբար Հիսուս այսօր մեզի կհրավիրե ասելով. «Արթուն գեցեք, համեն այն ժամ աղոտքս արարեք»։ Սիրելի հավատացյալ հայրենիներ, հիշենք, որ երկնքի թագավորությունը, հավիտենական կյանքը աստուծմէ մեզի խոստացված ծրի բարգև մնէ։ Հավիտենական կյանք ունենալ կնշանակէ Հիսուսը մեր մեջ ապրեցնել։ Ուստի եկեք քալիք այս օրերուն, պատրաստ լինենք թիմավորելու Սուրբ Հարության դոնը, դիրոջ քալուստը, և օրտնենք դիրոջ անունը ասելով. «Օրտնյալ է ան, որ դիրոջ անունով գուկա, օրտնություն բարձրալին»։ Աստծո օրտնությունը ձեր բոլորին վրա ըլլա այժմ և միշտ և հավիտենից հավիտենից, ամեն։
Ազգային առաջնորդարան են։ Հաղորդած էինք, որ Թեմիս Փարեչյան առաջնորդ, Փարսաշնոր Դերմուշեղ Արքեպիսկոպոս Մարտիրոսյանն ու Թեմիս Միապան հայրերը մեկնած էին Լիբանան ապրիլ ամսվան ըզգիսպը Անտիլիասի մայրավանքին մեջ մասնակցելու միապանական ընդհանուր ժողովին, նորին Սուրբոցություն դերդեր Արամ առաջին Կաթողիկոսին նախակահությամբ։ Մեծիդան Ընգիլիկիո Կաթողիկոսության տեղեկատվական բաժանմունքեն քաղած ենք հետևյալ լուրերը։ 3-7-1 ապրիլի առավոտուն Անտիլիասի մայրավանքին մեջ Վեհապար Հայրապետի նախակահությամբ տեղի ունեցավ ազգային կենտրոնական վարչության կրոնական ժողովի հանդիպումը մասնակցությամբ թեմագալ առաջնորդներուն։ Հանդիպման ընթացքում զեկույցներ դրվեցան միջեկեղեցական ու միջկրոնական հարաբերությանց ծիսական ու սրբատասման հանձնախումբերու աշխատանքներուն և կրոնական բնույթ ունեցող այլ հարցերու կծով։ Վեհապար Հայրապետը նաև ընդրադարձավ ընդհանրապես Սուրյո հայության ու հատկապես Քեսաբի գծով Մեծիդան Ընգիլիկիո Կաթողիկոսության կողմէ դարվող աշխատանքներուն։ Ժողովի ընթացքին ճշտվեցան հետևյալ 4 կետերը. Առաջին՝ հայոց ցեղասպանության 100-ամյակին առիթով տեղի ունենալիք միրոնորդնեկը կատարել Գիրագի 19 հուլիս 2015-ին Բիքվայայի ցեղասպանության հուշարձանին շուրջ։ Երկրորդ՝ հայոց ցեղասպանության 100-ամյակին առիթով կազմակերպել ուխտագնացություններ
Դեպի Անտիլիաս 13-ին 20 հուլիս 2015-ին։ Երրորդ, հատուկ կարևորությամբ շարունակել ընդհանրապես սուրյոհայության ու հատկապես քեսաբի օժանդակության աշխատանքները թեմերեն ներս։ Եվ չորրորդ, նորին սրբությունը հայտնեց, որ մայիսի ըսկիսպը հրավիրված է որպես գլխավոր դասախոս Բահրեինի Բերության կողմէ կազմակերպված միջկրոնական համակումարին։ Վեհապարը նաև հայտնեց, որ հունիսի ըսկիսպը պաշտոնական այցելություն պիտի դա ու հանդիպում պիտի ունենա սրբազան քահանայապետին Ֆրանսիս առաջին Բաբին հետ։ Վեհապար հայրապետի նախակահությամբ բացումը կատարվեցավ Մեծիդան Ընգիլիգիո կաթողիկոսության միապանական ընդհանուր ժողովին։ Վեհապար հայրապետին պատկամեն հետո դնորեն ժողովը իր դեղեկագիրը ներկայացուց, ապա տեղի ունեցավ ընդհանուր քննարկում միապանության կյանքին ու առաքելության առնչված աշխատանքներուն ու ծրագիրներուն մասին։ Միապանական ժողովը նաև վավերացուց միապանական կանոնակրությունը, որ ենթարկվեցավ որոշ փոփոխություններու։ Միապանական ընդհանուր ժողովի օրագարկի հիմնական հարցը եղավ դասախոսություններու ու քննարկումներու ճամփով լուսարձակի տակ բերել վերջին 100 տարիներու մեր ժողովրդի հավաքական հիշողությունը, հատկապես շեշտելով մեր Սուրբ Աթորին առնչված հատկանշական թեպքերը ցեղասպանութենեն մինչև այսօր։ Միապանական ընդհանուր ժողովը իր աշխատանքներու ավարտին հրապարակեց հայոց ցեղասպանության, ինչպես նաև ընդհանրապես սուրյոհայության ու հատկապես քեսաբի գծով հայտարարությունը։ Հայտնենք, որ երեք շաբաթօր Սուրբ Գրիգոր Լուսավորչի մուտքն ի վիրապտոնին Բիգֆայայի մեջ տեղի ունեցավ միապանական նոր շենքի բացումը նախակահությամբ Պեհապար հայրապետին և մասնակցությամբ միապան հայրերու։ Հայկական ոսրածուծի հիմնարգի խնդրանքով և առաջնորդ սրբազան հորդնորինումով այսօր գիրագի 6 ապրիլին թեմիս եկեղեցներում մեջ հատուկ աղոտք պիտի բարձրացվի Փարեսիրական այս կազմակերպության հոգածությունը վայելող հիվանդներուն, ինչպես նաև անոր նվիրյալ ծառայողներուն հաջողության համար։ Հիմնարգի անդամներ և ծառայողներ ավանդաբար նույն օրը եկեղեցիներու շրջափակին մեջ տեղեկատվական քարոշչական աշխատանք կդանին իրենց առաքելության մասին։ Այսօր նաև Արցախյան ազատամարտիկ և Հայաստանի Բրոշյանի քյուղաբեդ Հրաչ Մուրադյանի ըսպանության առաջին դարերիցին առիթով նախաձեռնությամբ հայ երիտասարդաց թաշնակցության թեմիս եկեղեցիներու մեջ պիտի կատարվի հոգեհանգստյան պաշտոն։ Հոգեհանգստյան արարողութենեն ետք Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվոյ շրջափակին մեջ տեղի պիտի ունենա հատուկ հավաք։ Գհրավիրենք մեր հավատացյալ ժողովուրդը ներկա ըլլալու արարողությանց և աղոտք բարձրացնելու հայկական ոսկրածուծի հիմնարգի խնամքին հանձնված հիվանդներու առողջության և ապաքինման, ինչպես նաև Հրաչ Մուրադյանի և մեր բոլոր նահատակներու հիշատակին համար։ Քրեսենտ Հովիդի Հայաստանյայց առաքելական եկեղեցվո դաստիարակչական հանձնախումբի կազմակերպած ամսական դասախոսական ձեռնարկը տեղի պիտի ունենա այսօր գիրագի Սուրբ Պատարագեն ետ։ Չապմեն համալսարանի իրավապանական բաժանմունքի դասախոս պրոֆեսոր Մայքլ Բեզլեր անգլերենով պիտի ներկայացնե հայոց ցեղասպանության ճանաչումը, հադուցումը և միջազգային արդարության թադական ադյանը։ Երեք շաբաթ երեկոյան House of Lebanon-ի դարեկան ձեռնարկը տեղի ունեցավ Beverly Hilton բանթոգին մեջ։ Հադուկ պարգևադրումի արժանացավ քաղուտիս բարերարներեն Դիարհերի Նաջարյան։ Նկատի ունենալով, որ առաջնորդ սրբազանը Անտիլիաս պիտի գտնվեր մասնակցելու Մեծիդան Ընգիլիգիո կաթողիկոսության միապանական ընդհանուր ժողովներուն, աննախապես իր օրհնության և շնորհավորանքի քիրը հղեց Դիար Նաջարյանին, շնորհավորելով անոր բարգևատրումը և քնահադելով Փարեսիրական գործունեություններն ու նվիրաբերումը հայ եկեղեցվո առաջնորդարանիս, դպրոցներուն և հայ համայնքին ընդհանրապես։ Գազմագերբությամբ համազգայինի բարույր սևակ մասնաճյուղին երեք շաբաթ երեկոյան Գլենդելի Ալեքս Թադերասրահին մեջ տեղի ունեցավ մասնաճյուղի Սայատնովա երջախումբի դարեկան համերգը ղեկավարությամբ Տիգին Նորա Ռումյան Բայրամյանի։ Սրբոց նահատակած եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դեր ռազմիկ քահանա Խաչատուրյան հանուն առաջնորդ սրբազան հոր ներկա եղավ ձեռնարկին
եւ փոխանցեց առաջնորդ սրբազանին հաջողության մաղթանքներն ու օրհնության խոսքը։ Շաբաթ 29 մարտին հայաստանյաց առաքելական եկեղեցին հիշադակեց քրիստոնեության համար զոհված 40 քաչարի զինվորներուն սրբոց քարասնից մանգանց տոնը, որ նաև Orange County եկեղեցվո անվանագոչության տոնն է։ Այս արիթով գիրագի 30 մարտին առաջնորդ սրբազանը սուրբ պատարագ մատուցեց եւ մադաղորդնեք կատարեց եւ օրվան խորհուրդը ներկայացնող իր պատգամը փոխանցեց սրբոց քարասնից մանգանց եկեղեցվո մեջ։ Սուրբ խորանին սպասարկեց եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դերքարեկին քահանա Պետուրյանը։ Ներգայեին եկեղեցվո երեսփոխաններ եւ քաղուտի մեջ գործող միության ցուցազմագերբությանց ներկայացուցիչներ։ Հայր մերեն առաջ հոգևոր հովիվը Փարիքալուստ մաղթեց առաջնորդ սրբազան հոր իր օրդնապեր ներկայության արիթով եւ հրավիրեց առաջնորդ սրբազան հայրը իր պատգամը փոխանցելու եկեղեցվո անվանագոչության արթիվ։ Երբ այսօր մենք կմանձացնենք հիշատակը այս եկեղեցվո պաշտպան սուրբերուն, քարաստից մանգանց եւ միասնաբար գնահատենք մեր եկեղեցվո անվանագոչությունը, եկեք հավաքապար խնդրենք Աստծո մեր, որ մեր եկեղեցվո պաշտպան սուրբերուն հավատքի նորինագով եւ Այդ կնոջ անվհատ պահանցանքի օրինագով մեր արոտները բարձրացնենք Աստված, որ իր կամքին ամացայն մեր միանգ առաջնորդե։ Մեր արոտները եւ մտածումները երթան սույահայ մեր այլանցներուն եւ հատկապես կես հավիմետ մույրերուն եւ եղբայրներուն, որոնց կյանքը անցյալ շաբաթ անագնդյալ երբով փոխվեցավ, եւ ապստամբ ապեկիչներ Թուրքիոս սահմանեն հարձակեցան Կեսարի եւ Շրջակայի քնդակ, եւ մեր ժողովուրդը դեղահան եղավ։ Անցյալ գիրակի մեր քենի բոլոր եկեղեցիներու մեջ դեր բողորմյայի աղոտ հարձացուցին, որպեսի Աստված զիրեն ապահով վիճակի մեծ եկե, եւ խնդրեցին դաշնուսները, որ սուրյո խաղաղությունը վերակրտնվելով անուն ամիջական եւ մոտիկ ժամանակին գարենան վերադառնալ։ Դեր ողորմյայի հատուկ աղոտ կկատարվեցավ սուրյահայության եւ քեսաբահայության համար։ Հավարդ Սուրբ Պատարագի հոգեհանգստյան պաշտոն կատարվեցավ եկեղեցվո շինության ու ծաղկումին մասնագից եղած, ինչպես նաև մադաղի նվիրատուներուն ընչեցյալներու հոգիներու խաղաղության համար, մասնավորապար նորոգ հանգուցյալ քաղուտի երիտասարդներեն Հովիկ Էկմեկջյանի հոգվույն, որուն ծնողները իրենց զավգին հոգվույն համար նվիրած էին այս տարվան մադաղը։ Հոգեհանգստյան արարողութենեն ետք առաջնորդ սրբազան հոր գլխավորությամբ թափորը ուղղվեցավ Ղուգասյան սրահ, ուր եկեղեցվո Դիգնաց միության կողմէ պատրաստված էր մադաղը։ Առաջնորդ սրբազան հայրը գադարեց մադաղի եւ սեղանի օրհնությունը։ Thank you.
Արարողությունը իր ավարտին հասավ Գիլիկիայի ու մեր հայրենիքի հավաքական երգեցողությամբ։ Արժանապատիվ դերքարեկին քահանա Բետուրյան շնորհակալություն հայտնեց առաջնորդ սրբազան հոր իր ներկայության համար և փարիջանաբար մաղթեց անոր, նկատի ունենալով, որ առաջնորդ սրբազանը նույն հետմիջորեին լիբանան պիտի ճամփորդե մասնակցելու համար Մեծիդանն Գիլիկիո կաթողիկոսության միապանական ընդհանուր ժողովին։ Դեր հայրը շնորհակալություն հայտնեց բոլոր նվիրատուներուն, անոնց ուխտը գադար ըլլալու մաղթանքներ կատարելով, անքնահատեց ու շնորհակալություն հայտնեց Լիգնաց Միության իրենց տկնաչան աշխատանքին ու մատուցած ծառայության համար։ Հավատացյալները հաղորդվելով օրվան խորհուրդեն, մեկնեցան իրենց բնակարանները, իրենց հետ տանելով սրբոց կարասնից մանգանց օրհնություններն ու անխախտ հավատքը։ Նախաձեռնությամբ հոմի շրջանային վարչության հոմի 30-ամյակին նվիրված գալա ծերնարգին արիթով կազմակերպված է մեկնարկ հյուրասիրությունը, որ տեղի ունեցավ 5-7-3 ապրիլի երեկոյան Գլենդելի Բրենդվյու ճաշասրահին մեջ։ Հանուն առաջնորդ սրբազան հոր արժանապատիվ դեր Նարեկ ավագ քահանա Փելիվանյան ներկա եղավ ծերնարգին և փոխանցեց առաջնորդ սրբազանին օրհնության խոսքը։ Նշենք, որ հոմի 30-ամյակի ճաշկերույթը տեղի պիտի ունենա ուրբաթ 2 մայիսի երեկոյան Հոլիվուդի Դաղլիան սրահին մեջ։ Չորեքշաբթի 9 ապրիլը Մեծ Պահոց շրջանի վերջին արևակալն է։ Ենսինոյի սրբոց նահատակած եկեղեցվո արևակալի ժամերգությունը պիտի կատարե և քարոզե հոգեշնոր դերբոհոս Ափեղա Թինգչյան։ Դարիներու ավանդության համաձայն արևակալի ժամերգութենեն ետք եկեղեցվո Դիքրանյան սրահին մեջ տարեցներու դարվան նվիրված ճաշկերույթ մտեղի պիտի ունենա, որ կազմակերպված է եկեղեցվո Լիգնաց Միության կողմէ։ Փանախոսն է Դիարգարո Պետրոսյան, քեղարվեստական Հայդակրի բաժինով ելույթ պիտի ունենան Սուրեն Քահվեճյանն ու Նանոր Սերայդարյանը։ Ուրբաթ 28-ը մարտի երեկոյան առաջնորդ սրբազանը հանդիսապետեց Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվո հսկումի արարողության։ Oh.
նկատի ունենալով, որ նորին Սուրբ Օձություն դեր Արամ առաջին Գաթողիկոս 2014 տարին հրճագած էր դարեցներու դարի, նախաձեռնությամբ Գիրակնորիա դպրոցի դնորենության և ուսուցչական գազմին և մասնակցությամբ աշակերտության իրագործվեցավ դարեցներու դարվան նվիրված յուրահատուկ ծրագիրը։ Եկեղեցու հոգևոր հովիվներուն և հոգապարծության հետ համախորհուրդ Գիրակնորիա դպրոցի դնորենությունը բարի մտածում ունեցած էր հսկումի արարողության ընթացքին առիթ տալու 8 մեծ մայրերու և մեծ հորմը ընթերցելու Սուրբ Ներսես շնորհալիին հավատով խոստովանիմ աղոտկը։ Ընթերցումի ավարտին խոսք արավ Գիրակնորիա դպրոցի դեսուչ Դիար Հակոբ Չաղացպանյան։ Ան անդրադարձավ Վեհապար Հայրաբեդի 2003 թվականին սկսած քեղեցիկ ավանդության, որ յուրաքանչյուր տարի գցոն է մեր ժողովրդի գյանքին հետ աղերս ունեցող արժեքիմը մեր եկեղեցվո բայձարության ու մեր հայրենիքի հզորացման համար։ Իր խոսքը շարունակելով Չաղացվանյան հայտնեց, թե արձագանքելով Վեհապար Հայրաբեդի գոչին, Սուրբ Աստվածածին եկեղեցվո Գիրակնորիա վարժարանն ալ ուզեց իր մասն ու բաժինը ունենալ մեր դարեցները հարկելու ուղղության մեջ։ Հոգևոր խորհրդածութենեն յետք առաջնորդ սրբազան հայրը իր պատգամը փոխանցեց ներկաներուն։ Հարկեզի, ով մեր Ձեր Աստվածը, որ մեզի այս օրը բարգեցի, որ հարիով և խաղաղության անցնենք։ Բողոս Անակյան իր դիտոսի ուղղասրտին մեջ հետևյալ թերակցությունը Յուդա լսելով. Ձերևում պատվիրե, որ ըսկաս տլան բարգեշտ ու զուսպ, և օրինակը լան թե հավատքին, թե սիրո, թե համբերության և թե ժուժգալության։ Վեհապար Հայրաբեդը յուրաքանչյուր դարին, որ արժեքիմը, նպատակիմը գցոնե Վեհապար Հայրաբեդին մտածումը և արագալություն այն է, որ դրյալ դարման հրճագումին մեջ են, մենք այդ արժեքը, այդ մտածումը, այդ օրինակը մեր կյանքի դեպքում ամբողջ դարվան ընթացքին կարևորության ուշադրության առաջացնենք։ Եվ հետևաբար մեր մաղթանքը և արդյունքը պիտի լինի, որ հայ դարեցներու դարման մեջ են նախ և առաջ մենք զավակներս, թողներս, մեր հարգանքը, մեր սերը, մեր օգնությունը, մեր երախտագիտությունը արտահայտեն մեր ծնողներուն և մեր ծնողների վրա։ Ես կտեսնեմ, այստեղ կտեսնեմ, թե ինչպես զավակներ իրենց ծնողներուն անտեղ որքան առաջացած ծննդատարիքը, այնքան հարգալիր են, այնքան սիրող են, այնքան կուրկուրացող են և այնքան երախտավար են, որովհետև այդ տեսած են իրենց ծնողները։ Եվ չեմ ուզել օրինակներ հիմա այստեղ տալ, այս Վեհապար Հայրաբեդը ինչպես իր պատգամի մեջ գսել, երբեմն հակառակն էր, երբեմն գանձ մոտեր, որոնք երբ իրենց ծնողներ իրենց կյարքին, այսինքն ընդալով մեծ ծնողներ, դգարանան, թուննան, դիմանքանան, պետք եղած սերը, հարգանքը չեն ցուցադրել։ Եվ այս հարուստ երբ կյանքի պայմանները ավելի հյուրացած են, որքան ավելի ողածությամբ զավակները իրենց ծնողներուն անդեր կուրկուրանք, սեր, հարգանք, երախտագիտության պետք է արտահայտեն մանավանդ և ամոնք առողջությամբ սկսին դեկարանալ։ Երեգոն իր ավարտին հասավ առաջնորդ սրբազան հոր Բահբանիչ աղոտկով։ Հարաչիկա գիրագի 13 ապրիլը ձաղգազարդ է։ Ձաղգազարդի դոնին արդիվ մեր թեմի փոլոր եկեղեցիներուն մեջ Սուրբ Պադարակ պիտի մատուցվի, մանուկները թափոր պիտի գազմեն, իսկ Սուրբ Պադարակի ավարտին թրմփացեքի արարողություն պիտի կատարվի։ Առաջնորդ սրբազան հայրը Սուրբ Պադարակ պիտի մատուցե Էնսինոյի սրբոց նահատակած եկեղեցվո մեջ
եւ պիտի փոխանցե օրվան հադուկ պատգամը։ Իսկ ծաղկազարդի դոնեն մինչև հարության դոնը ավակ շաբթվան նվիրված հադուկ արարողություններ դեղի պիտի ունենան մեր եկեղեցիներում մեջ, որոնց պիտի անդրադառնանք Ադենին։ Ուրախությամբ կդեղեկացնենք, որ 1965-ին Մոնտեբելոյի մեջ հաստատված Մեսրոբյան ազգային վարժարանը վարժարաններու եւ համալսարաններու արևմտյան Միացյալ Ուասկի կողմէ փայլուն արժևորում արձանագրեց։ Վերջերս Մեսրոբյան ազգային վարժարան այցելած են Ուասկի պատվիրակությունը, որ երկու օրերու ընթացքին հանդիպումներ ունեցած են դնորենության, անձնագազմին, ուսուցիչներուն, աշակերտության եւ հոգապարծության անդամներուն հետ։ Անոնք ուսումնասիրած են նաեւ տեղեկակիրները եւ հետեված դասավանդությանց, որ մեյետք թրական արժևորումը ներկայացված է վարժարանի գործունեության մասին։ Պատվիրակության անդամները թրվադած են վերջերս իրականացված շարք մը բարեգարկումներ, որոնք նպաստած են վարժարանի մեջ ուսուցման մթնոլորտի բարելավման։ Շաբաթ 14 մարտի երեկոյան Լոս Անջելեսի Peterson Automotive Museum-ի հանդիսասրահին մեջ տեղի ունեցավ Վահան Եվանուշ Շամլյան ազգային վարժարանի դարեկան ճաշկերույթը։ Հանդիսությունը գվայլեր առաջնորդ սրբազանին հովանավորություն ու ներկայությունը։ Ներգային ազգային վարչության անդամներ Դիարկ Ջորջ Չորբաճյանն ու Մհերդեր Հովաննեսյանը ազգային վարժարաններու խնամակալ մարմնի Սուրբ Աստվածածին եկեղեցվո հոգապարծության անդամներ եւ շրջանի միության ցուցազմագերբությանց ներկայացուցիչներ։ Ցերնարգի ընթացքին քնահադանքի եւ սրդի խոսքեր արդասանեցին վարժարանի դնորեն Դիար Վասկեն Մադենյանը, փոխ տնորենուհի Ռիթա Կապրիելյանը եւ ծնողա օժանդակ մարմնի Ադենաբեդուհի Նադիա Շամսին։ Այս ուրախ արիթով անոնք իրենց երախտագիտությունը հայտնեցին նաեւ այն բոլոր ծնողներուն ու համայնքի անդամներուն, որոնք տարիներ շարունակ իրենց անվերաբահ նպաստն ու զորակցությունը ցուցաբերած են Շամլյան ազգային վարժարանի հանդեպ։ Աբա անոնք հուշադախտակներ նվիրելով քնահադեցին մարզասրահի գլխավոր նվիրատուները՝ Դեր եւ Դիգին Հակոբ եւ Հիլդա Բաղդասարյանները, Դիգին Ջեսիկա Վարդուկյանը եւ Դեր եւ Դիգին Ալեն ու Սապին Պեզեշկյանները։ Առաջնորդ սրբազանը իր սրդի խոսքը ուղեց վերառնելով վարժարանի սերընդագերտ առաքելությունը եւ քնահադելով անոր սադար հանդիսացող ազգայիններն ու բարերարները։ Վարժարանի ծնողա օժանդակ մարմնի գազմագերբած Սույն Ցերնարգի ընթացքին հանգանակվեցավ ավելի քան 95,000 դոլարի նվիրատվությունը, որ ամբողջությամբ պիտի հատկացվի վարժարանի նորագարույց մարզասրահի շինարարական աշխատանքներուն։ Շաբաթ 22 մարտի երեկոյան Orange County-ի Արիգիրագոս Մինասյան ազգային վարժարանը ճաշկերույթ պարահանդեսով մը դոնեց վարժարանի հիմնադրության 28-րդ տարեթարցը։ Ցերնարգը գվայլեր առաջնորդ սրբազան հոր հովանավորությունը եւ դեղի ունեցավ վարժարանի Հուգասյան սրահին մեջ։ Հանուն առաջնորդ սրբազան հոր Սրբոց Քարասնից մանգանց եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատի դերքարեկին քահանա Բետուրյան ներկա եղավ ցերնարգին եւ փոխանցեց առաջնորդ սրբազանին քնահատանքի մաղթանքներն ու օրհնության խոսքը։ Ներկային վարժարանի բարերար Մինասյան ընտանիքը, հոգապարծության գազմի անդամներ, երեսփոխաններ եւ շրջանի միության ցուցազմագերպության ներկայացուցիչներ։ Փարիկալուստի խոսք արդասանեց եւ ցերնհասորեն հանդիսավարությունը կատարեց վարժարանի ուսումնական խորհրդի ադենաբեդ Դիար Մարկար Քարակաս։ Սրդի խոսք փոխանցեց վարժարանի դնորենուհի Դիգին Քոհար Զահեր։ Դնորենությունը հուշանվերով մը քնահադեց վարժարանի քարտուղարուհի Դիգին Մարգո Բախչեջյանի 25 տարիներու գրթանպաստ ծառայությունը։ Ցուցադրվեցավ վարժարանի առաքելությունը ներկայացնող վիդեոերիզմը եւ այս արիթով նվիրատվություններ կատարվեցան։ Ուրախ եւ խանդավառ մթնոլորտի մեջ երեկոն շարունակվեցավ մինչեւ ուշ գիշեր։ Հայտնենք, որ այսօր գիրակի ապրիլ 6-ին Orange County-ի Արիգիրագոս Մինասյան ազգային վարժարանի նախաձեռնությամբ կազմակերպված է քարնանային փառատոնը, որտեղ պիտի ունենա Սուրբ Պատարագներ վարժարանի Հովնանյան համալիրին մեջ։
Հիվերու հաղորդումը ավարտել է առաջ, հայտնենք, որ Մեծիդան ընգիլի գյոգաթողի գոսության գրասենյակեն տեղեկացանք, թե ապրիլ 1-ի առավոտ Վեհապար հայրապետը այցելեց Աթշանայի վանքը և շնորհավորեց ասորի ուղափար եկեղեցվո նորընդիր պատրիարք Աֆրամ Քարիմը։ Հանդիպման ընթացքին Վեհապար հայրապետը և նորընդիր պատրիարքը, որոնք մոդեն ծանոթ էին իրարու, անդրադարձան հայ և ասորի եկեղեցիներու թարավոր սերտ հարաբերության և շեշտեցին առավել գործակցության անհրաժեշտությունը երկու եկեղեցիներու միջև, հատկապես միջին արևելքի շրջակի ձեն ներս։ Այցելության ընթացքին Վեհապար հայրապետին ընկերացան Թեհրանի հայոց թեմի առաջնորդ Քերաշնորդ Էրսեբու արքեպիսկոպոս Սարգսյան, Թրան եպիսկոպոս Քերաշնորդ Դեռնարեկ արքեպիսկոպոս Ալեմեզյան, Լիբանանի հայոց թեմի առաջնորդ Քերաշնորդ Դերշահե եպիսկոպոս Փանոսյան և Փերյո հայոց թեմի առաջնորդ Քերաշնորդ Դերշահան արքեպիսկոպոս Սարգսյան։ Չորեքշաբթի 2 ապրիլի երեկոյան Վեհապար հայրապետին այցելեց Միացյալ ազգերու գազմագերբության քաղաքտաններու հարցերու ընդհանուր պատասխանատու դոկտոր Վալերի Ամոսը ընկերակցությամբ իր անմիջական օգնականներուն։ Դոկտոր Ամոս միօրյա այցելությամբ կգտնվեր Լիբանան, մոդեն զբաղելու Լիբանան հաստատված շուրջ 1 միլիոն սուրիացի քաղաքտաններուն առնչված հարցերով։ Վեհապար հայրապետը նախ իր քննահանդանքը հայտնեց դոկտոր Ամոսին, մագի ապահովության խորհրդին ներգայացուցած իր զեկույցին մեջ քեսաբի հարցը արձարձելուն, ինչպես նաև սուրյո քաղաքտաններուն կծով իր կատարած աշխատանքներուն համար։ Այս ծիրեն ներս Վեհապար հայրապետը հատուկ կերպով անորոշատրության հանձնեց քեսաբի բարական և մասնավորապար Լաթաքիա հաստատված քեսաբցի հայ քաղաքտաններուն հարցը։ Անգարևորությամբ շեշտեց հայ քաղաքտաններուն անմիջական օժանդակություն կատարելու հրամայականը։ Դոկտոր Վալերի Ամոս իր գարկին խոստացավ իր գարելին ընել օգտակար հանդիսանալու սուրյո հայ քաղաքտաններուն։ Մեր հայդակրի վերջին բաժինով պիտի ունգնդրենք Նորթ Հոլիվուդի հայաստանյաց արաքելական եկեղեցվո գիրակնորյա դպրոցեն երկու աշակերտներու կողմէ սամոսներու ընթերցումը։ Առնուս Վազգեն Հատիգյան է և ես 15 տարեկան եմ։ Որցյակ մի մոռնար իմ օրենքներս և սրտիս մեջ պահե իմ խոսքերս, որպեսի կյանքիդ օրուտ հետ առողջության և խաղաղության տարիները տար առավելուն քեզի։ Թող չպակսին քեզի քտասրտություն և հավատք։ Վզետ կախե, սրտիդ վրա գրե ադոնք և շնորհքի պիտի արժանանաս։ Բարիք ընելու մասին մտածե տիրոջ և մարդոց առջև։ Տիրոջ վրա դիրքո հույսըդ, քու բովանդակ սրտովդ և քու իշխանությամբդ մի հբարդանար։ Զինք ունեցիր քու աչքերուդ առջև քու բոլոր ճամփաներուդ վրա, որպեսզի ինք ուղե քու ճամփաներդ և չսայթաքի քու ոտքդ։ Իմաստություն մի համարի քեզ, քու աչքերուդ առջև այլ վախսիր տիրոջ մե և խուզափե չարեն։ Եթե պահես այս խրատներս, առողջություն պիտի բերեն քու մարմինդ և դեղ պիտի լա քու ոսկորներուդ համար։ Արդար վաստակետ պատվե տերը և անորքու արդար աշխատանքիդ բերկեն արե քու զոհդ, որպեսի ցորենի արատությամբ լեցուն կոշտե մարաններդ և հորդահոս գինիով զեղուն դարնան քու հանձներդ։ Իմ անունը Լիլի Պողոսյան եմ, ես 9 տարեկան եմ։ Երանի այն մարդուն, որ իմաստության հասած է, երանի այն մահկանացուին, որ գիտությամ համտացած է, որովհետև երկար տարիներով կյանքի օրեր կան անոր աջ ձեռքը, փառք ու հարստություն կա անոր ձախին մեջ։ Արդարություն կբխե ան իր բեռնեն և օրենք ու ողորմածություն կկրե ան իր լեզվի վրա։ Բարիքներով լի ճամփաներ են անոր ճամփաներ և խաղաղությամբ են անոր բոլոր շավիղները։ Կյանքի ծառ է ան բոլոր անոնց համար, որոնք անոր տակ կպատսպարվին և նույն ապահովություն ունին անոր կրտնողները, որպես թե տիրոջ կրտնած ըլային։ Աստված իմաստությամբ հիմեր դրավ երկրիս և խոհականության պատրաստեց երկինքը։ Իր հանճարով պատարեց անդուններ և անձրև հոսեցին ամպերը։ Այժմ ունգնդրենք Մոնտեբելոյի Սուրբ Խաչմայր տաճարի գիրակնորյա դպրոցեն երկու աշակերտներու սամոսներու ընթերցումը։
Իմ անունս Գարոկ Հելեան է, եւ ես 10 տարեկան եմ։ Ես պիտի գարտամ Սամոս 103 մեգեն 5 եւ 8-ն 14։ Օրնապան է դերը, ով իմ անձս։ Օրնապան է անոր շուրբ անունը, ով իմ էությունս ամփոփ։ Օրնապան է դերը, ով իմ անձս, եւ իմ օրնալ անոր բոլոր բարգերները։ Ան է որ գքավե բոլոր մեղքերդ, գփժշկե բոլոր իմ անձություններդ։ Ան է որ գյանքդ գփրգե գորուստեն, եւ իր սիրով նու քդությամբ գբարուրե քեզ։ Ան է որ բարիկներով գլեցնեք ու գյանքդ, այնպես որ միշտ երդասարտ մնաս արդիներուն մեզ։ Ողորմած եւ բարեկութ է դերը, համբերադար եւ քթարադ։ Անիգա մեզ չի մեղատրե մինչեւ վեր, հավիդենաբես մեզի թեմ ող չի բահեր։ Մեր մեղքերուն համեմատ չի բաճեր մեզ, մեր արարություններուն համեմատ չի հադուցաներ, այլ որքան որ երկինքը բարձր է երկրեն, այնքան մեզ է իր հոգազությունը իր մե ագնաձողներուն հանդեպ, որքան հերու է արևել կարեմուտքեն, այնքան մեզ մե հերացուց մեր հանցանքները։ Ինչպես հայր մը գկուրկուրա իր զավակներուն վրա, այնպես դերը գկուրկուրա իր մե ագնաձողներուն վրա, որովհետև ինքն լավ գիտե մեր գազմվածքը եւ չի մոռնար, որ հողեղեն ենք։ Բարև, ես Սարին Սարջյանն եմ, ես 10 տարեկան։ Սամոս 84:2-11։ Ինձ սիրելի է դաջարդ, ամենագալ դեր, ամբողջ հոգիով գցանգամ եւ գփապակիմ քավիտներուդ մեջ փնալիլ դեր, սիրտս ու մարմինս ծնձուճամ կորտ ներքեն քեզ, անմա աստված։ Ջնջուհուկներիս փույն գտնեն սեղանիդքով, ձիձեռնագը հոն փույն գշինե իր ցաքերուն, ամենագալ դեր, իմ թակավորս եւ աստվածս։ Էրնեք անոնց, որ դանդ մեջ կփնագին, որով հետեւ անթաթար քեզ բիդի օրտնեն։ Էրնեք անոնց, որոնց թունես օկնագանա։ Էրնեք անոնց, որոնք սրդանց կփապակին կուդաճարդ ուխտի ելլել։ Հազիվ անով գանցին դրդմության հովիդեն, չոր հովիդը օվասիսի գվերածվի, որովհետև աշնանային անձրևները օրհնության գողողեն զայն։ Գզորանան անոք դագավ, ավելի եւ ավելի, մինչև քան Սիոնի մեջ Աստծո թիմած կանգնին։ Ով դեր Աստված ամենագալ, լսե աղոտքս, խնդրանքներս մդիգրե։ Թուն Աստվածը մեր հայերուն, թուն մեր պաշտպանն ես, ով Աստված, դես եւ ահե օձյալդ։ Գնախնդրեմ քավիթիդ մեջ իմ անցուցած մեկ օրս, քան թե 1000 ուրիշ օրեր քավիթե թուրս ապրված։ Որովհետև դեր Աստված, մեր արեքակն ու վահանն է, շնորք ու փառքը դերը գուդա։ Եվ ով է փարիքե չի զրգե անոնք, որոնք ամբից կյանք մղաբին։ Սիրելիներ, ազգային առաջնորդարանի գիրակնորյա գրոնական ծրագիրը գավարտենք, ցեզի մաղթելով փարիքներով լեցուն շաբաթմը։ Աստված բոլորիս հետ մինչև հաջորդ հանդիպում։ Ցտեսություն։